Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետությունում 2021 թվականի դեկտեմբերին արձանագրվել է 659471 գրանցված աշխատատեղ, ինչը բացարձակ ռեկորդ է երրորդ հանրապետության պատմության ընթացքում։ Կառավարության նիստի ժամանակ այս մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ընդ որում հայտարարված թիվը չի կարող մանիպուլյացիա լինել, և եթե անհրաժեշտություն լինի, բոլոր աշխատողներին անուն ազգանունով կարող են նույնականացնել, ընդգծել է վարչապետը։ Աճը գրանցվել նաև աշխատավարձային ֆոնդում, սակայն վարչապետը միևնույն ժամանակ նշել է, որ չնայած գրանցված այս դինամիկային, չի բարելավվել քաղաքացիների բարեկեցությունը արձանագրված գնաճի պատճառով։ Երբեք Հայաստանի Հանրապետությունում այսքան գրանցված աշխատատեղ չի եղել, ինչքան 2020 թվականի դեկտեմբերին։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ 2020 թվականի դեկտեմբերի համեմատ 21 թվականին աշխատատեղերը ավել են 37629-ով, 2019-ի համեմատ 30758-ով, 2018 թվականի դեկտեմբերի համեմատ 70977-ով։ Ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ որևէ թվային մանիպուլյացիա լինել չի կարող, որովհետև այս աշխատատեղերը գրանցված են, այս աշխատատեղերի համար վճարվել է աշխատավարձ, և մենք, եթե անհրաժեշտություն լինի, 659000 բոլոր աշխատողներին հատ-հատ անուն ազգանունով կարող ենք նույնականացնել։ Աշխատանքային այցով Երևանում գտնվող Ավստրիայի Եվրոպական և միջազգային հարցերով Դաշնային նախարար Ալեքսանդր Շալենբերգը և Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այսօր մասնակցել են հայ-ավստրիական գործարար համաժողովին, որին նախորդել էր երկու երկրների միջկառավարական հանձնաժողովի նիստը։ Միջոցառումների ընթացքում ստորագրվել են արձանագրություններ և հուշագրեր, որոնք միտված են խորացնելու երկու պետությունների տնտեսական և գործարար կապերը։ Հայ-ավստրիական 30 տարվա դիվանագիտական հարաբերությունները տնտեսական փոխշահավետ գործակցությամբ խորացնելու գործնական քայլեր են ձեռնարկվում։ Ավստրիական ընկերությունները հետաքրքրված են Հայաստանի տնտեսությամբ, իսկ Հայաստանն էլ իր հերթին շահագրգռված է եվրոպական տեխնոլոգիաների տնտեսության տարբեր ճյուղերում ներդրմամբ։ Մենք Հայաստանում ձեռնարկում ենք բոլոր անհրաժեշտ քայլերը, որպեսզի ապահովենք այն անհրաժեշտ բարենպաստ միջավայրը, որտեղ ահա տնտեսական հարաբերությունները և բիզնես կապերը, ընդհանրապես բիզնեսը կարող է իրեն հարմարավետ զգա։ Եվ այստեղ ես ուզում եմ նշել Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների զարգացումը, կոռուպցիայի դեմ պայքարը, ազատ իրապես մրցակցային շուկայական հարաբերությունների հաստատումը, և համոզմունք ունեմ, որ մեր ավստրացի գործարարների, ընդհանրապես աշխարհի գործարարների համար սա այս բառերը պետք է որ հնչեն որպես մեղեդի, որովհետև կարծում եմ, որ սրանք այն նվազագույն անհրաժեշտ պայմաններն են, որտեղ բիզնեսը կարող է և պետք է իրեն հարմարավետ զգա։ Երևանում կայացավ հայ-ավստրիական առևտրատնտեսական և գիտատեխնիկական գործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստը, որին հաջորդեց գործարար հանձնաժողովը։ Երկու երկրների ավելի քան 100 ներկայացուցիչներ քննարկեցին բազմաթիվ հարցեր առևտրի, էներգետիկայի, գյուղատնտեսության, զբոսաշրջության և այլ ոլորտներում գործակցության հեռանկարները։ Նոր հեռանկարներ են բացվում հայ-ավստրիական երկկողմ համագործակցության համար։ Հայաստանում բացվեց ավստրիական զարգացման գործակալության գրասենյակը, ինչը նշանակում է, որ երկկողմ համագործակցության շրջանակում ավելի լայնածավալ ծրագրեր կիրականացվեն։ Այս պահին համագործակցության հիմնական շրջանակը գյուղատնտեսության ոլորտում է, սակայն նպատակներ կան ընդլայնելու համագործակցության շրջանակները։ Աշխատանքային այցով Երևանում գտնվող Ավստրիայի Եվրոպական և միջազգային հարցերով Դաշնային նախարար Ալեքսանդր Շալենբերգին ուղեկցում է Ավստրիայի գործարար համայնքի խոշոր պատվիրակություն, ինչը ցույց է տալիս, որ Ավստրիան հետաքրքրված է Հայաստանի ներդրումային միջավայրով։ Ավստրիական ընկերությունները տեխնոլոգիաներ կտրամադրեն Հայաստանում լեռնադահուկային համալիրի կառուցման համար, բացի այդ կմասնակցեն նաև հայկական հիդրոէլեկտրակայանների մոդեռնիզացման նախագծերին։ Մեր գործակցության ոլորտները բազմաթիվ են՝ գյուղատնտեսություն, զբոսաշրջություն։ Մենք հետաքրքրված ենք նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտով, հատկապես թվայնացման։ Այսօրվա միջոցառումների ընթացքում Հայաստանի և Ավստրիայի ներկայացուցիչները ստորագրեցին արձանագրություն և երկու հուշագիր, որոնք Հայաստանի տնտեսությունը Եվրոպային ավելի մոտեցնելու հերթական քայլը կդառնան։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ Լուրեր։
Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այսօր անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանի հետ կապված խնդիրներին։ Նախարարը հայտնել է, որ Բաքուն բացասական է արձագանքել հայկական կողմի վերջին առաջարկություններին, որոնք ադրբեջանին էին փոխանցվել ռուսական կողմի միջոցով։ Երեք հայտնի դարձավ, որ Հայաստանը դեռ որոշում չի կայացրել Անտալիայի դիվանագիտական ֆորումին մասնակցելու հարցում։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այսօր լրագրողներին հայտնեց, որ հայկական կողմի պատասխանի համար վերջնաժամկետ չի եղել։ Հայկական կողմին որևէ այդպիսի վերջնաժամկետ չի փոխանցվել, փոխանցվել է միայն հրավերը եւ բնականաբար այնպես կանենք, որ ողջամիտ ժամկետներում տեղեկացնենք հրավիրող կողմը։ Արարատ Միրզոյանն անդրադարձավ Ադրբեջանին փոխանցած հայկական կողմի առաջարկություններին, որոնք վերաբերում էին հայ-ադրբեջանական սահմանի հետ կապված խնդիրների կարգավորմանը։ Արարատ Միրզոյանի խոսքով Բաքվից այդ առաջարկների վերաբերյալ բացասական արձագանքներ են հնչել, սակայն գործընթացը շարունակական է եւ քննարկումները ընթացքում են։ Կոնկրետ այդ առաջարկների վերաբերյալ հնչել է բացասական արձագանք է եղել Բաքվից, բայց կգնում եմ, սա շարունակական process է, այնպես չի, որ մենք մի անգամ առաջարկեցինք, իրանք մերժեցին, որովհետև եղել են նաև առաջարկներ, որոնք մեր համար անընդունելի էին եղել։ Արարատ Միրզոյանը հերթական անգամ ընդգծեց, որ Հայաստանը սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողով ստեղծելու պայմանավորվածություններին հավատարիմ է մնում եւ չի պատրաստվում հրաժարվել իր որդեգրած սկզբունքներից։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ, Լուրեր։ Սարսափելի դեպք մեր իրականությունում։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ մամուլում հրապարակված մանկապարտեզում երեխայի հանդեպ դայակների եւ դասյարակների կողմից բռնություն կիրառելու հրապարակման վերաբերյալ համապատասխան ստորաբաժանումներն իրականացրել են ուսումնասիրություններ իրենց լիազորությունների շրջանակներում։ Ելնելով կատարված ուսումնասիրությունների արդյունքներից եւ երեխայի լավագույն շահից, նաեւ հաշվի առնելով, որ գործը վերաբերում է երեխայի նկատմամբ բռնությանը, գործն ուղարկվել է ոստիկանություն, քանի որ բարձրացված խնդիրը գտնվում է ոստիկանության տիրույթում։ Ոստիկանությունից հաստատել են, որ նման հաղորդագրություն ստացել են, նյութեր են նախապատրաստվում։ Լրատվամիջոցներից մեկում տեղեկություն էր տարածվել, որ 2019 թվականի մարտից մինչև 2021 թվականի հոկտեմբերի 14-ը մանկապարտեզներից մեկը հաճախող երեխային դայակներն ու դաստիարակները խմբի երեխաների միջոցով խոշտանգումների են ենթարկել, հաշվի առնելով երեխայի հոր պակիստանցի լինելու հանգամանքը։ Նշվում է, որ պարանով ձեռքերը եւ պարանոցը կապելու եղանակով երկաթյա տակ խաղալիքով այրել են երեխայի կրծքավանդակը, հարկադրել են հող ուտել, խոտ, կղանք։ Պետ եկամուտների կոմիտեում մեկնարկում են մաքսային ծառայողի պատրաստման նոր դասընթացներ, թեստավորման անցողի քշեմը հաղթահարած դիմորդները կմասնակցեն նաև հարցազրույցի, որից հետո կստանան ոլորտի վերաբերյալ հիմնարար գիտելիքներ ու կունենան գործնական պարապմունքներ։ Դասընթացի մասնակիցներին հնարավորություն կտա հոկտեմբերից աշխատել մաքսային ծառայությունում։ Միայն Երևանի մաքսային ծառայությունների սպասարկման կենտրոնը կունենա մինչև 100 աշխատակից։ Պետական եկամուտների կոմիտեն սկսում է նոր չափանիշներով մաքսային ծառայությունների բարեփոխման փուլ։ Նպատակը մեկն է՝ նոր կադրեր ներգրավելով բարելավել համակարգի գործունեությունը, այսինքն հնարավորինս դյուրինացնել առևտրաշրջանառությունը, նպաստել տնտեսական ակտիվությանը։ Դասընթացները կանցկացվեն մի քանի փուլերով։ Նախատեսվում է ընդունելությունը իրականացնել երկու փուլերով՝ թեստավորման, այնուհետև բարևարկության ստուգման եւ հարցազրույցի։ Այս փուլերը անցնելուց հետո արդեն մասնակիցները հնարավորություն ունենալու մասնակցել դասընթացին, դասընթացը ունենալու է երկու փուլ՝ տեսական եւ գործնական պարապմունքներ։ Տեսական մասի ընթացքում մասնակիցները հնարավորություն են ունենալու յուրացնել մաքսային գործին առնչվող մասնագիտական գիտելիքները։ Ընդունելությանը մասնակցելու համար անհրաժեշտ է ներկայացնել առցանց դիմում եւ ներբեռնել պահանջվող փաստաթղթերի պատճենները։ Դիմումի ներկայացման վերջնաժամկետը փետրվարի 28-ն է։ Կարող են մասնակցել 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր ունեն բարձրագույն կրթություն եւ տիրապետում են հայերենին, սա է պահանջները։ Իհարկե արդեն մասնակցության ընթացքում որոշակի այլ պահանջներ կան, օրինակ նախատեսում ենք, որ լեզուների իմացության որոշակի մակարդակ կունենան մասնակիցները։ Մենք տարանջատել ենք դասընթացի բովանդակությունը ղեկավար պաշտոնների համար եւ ոչ ղեկավար պաշտոնների համար նախատեսված դասընթացների, ոչ ղեկավար անձնակազմի համար նախատեսում ենք հագեցված դասընթաց իրականացնել մասնագիտական գիտելիքների զարգացման մասով, ինչպես արդեն նշեցի, հատուկ ուշադրություն դարձնելու նաև բարևարկությանը։
Դասընթացը հաջողությամբ ավարտած եւ հատուկ մասնագիտական պատրաստում անցած մասնակիցները հնարավորություն կունենան աշխատել մաքսային ծառայության նոր ստեղծվող ստորաբաժանումներում։ Բացի այդ, նրանք կստանան հավաստագիր, որն ուժի մեջ կլինի 3 տարի։ Հաջորդ փուլում, երբ որ մենք մեկնարկենք մեկ այլ մաքսատան կամ մեկ այլ ստորաբաժանման վերափոխումը եւ նոր կադրով համալրման գործընթացը, ապա տվյալ անձը այլևս ստիպված չի լինի ելի անցնել նոր պրոցեսներում, նոր նույն ուսումնառությունը ստանալ, այլ իր հավաստագրով կկարողանա մասնակցել այլ ստորաբաժանման պաշտոնի նշանակման գործընթացին։ Մաքսային ծառայողների ընդունելության նոր ընթացակարգի նպատակն է բարեփոխվող ծառայության կազմում ընդգրկել մասնագիտական բարձր պատրաստվածություն և ներուժ ունեցող աշխատակիցների, հասարակության մեջ ձևավորելով մաքսային ծառայողի նոր կերպար։ Մենք նախատեսում ենք, որ ցածր ռիսկայնություն ունեցող և բարեխիշտ տեսվարողների համար ներդրվի նախնական հայտարարագրերի լայնորեն կիրառման պրակտիկան։ Սա հնարավորություն է տալուս այս տեսվարողներին սահմանին մաքսային հսկողություն իրենց նկատմամբ գրեթե դարձել աննկատ, այսինքն տեսվարողը կլրացնի նախնական հայտարարագիր, կներկայացնի և սահմանից արդեն կկարողանա տնօրինել իր ապրանքը։ Մաքսային համակարգում իրականացվող բարեփոխումների հիմքում տնտեսվարողներին և քաղաքացիներին մատուցվող ծառայությունների և սպասարկման որակի բարձրացումն է, որը կյանքի է կոչվում միջազգային նորմերին համապատասխան էլեկտրոնային համակարգերի ներդրմամբ և կատարելագործմամբ։ Լուսինե Գրիգորյան, Freenews, Ազատ, Լուրեր։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Ֆրանսիայի պաշտոնակից Էմանուել Մակրոնի հետ քննարկել է Ուկրաինայի շուրջ իրադրությունը։ Երկու երկրների ղեկավարները հաստատել են աջակցությունը Ուկրաինայի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Քննարկել դիվանագիտական շփումները եւ Ռուսաստանի համար արագ ու խիստ տնտեսական ծախսերի պատրաստումը Ուկրաինայի շուրջ իրադրության վատ տարածման դեպքում։ Բայդենը եւ Մակրոնը պայմանավորվել են, որ իրենց թիմերը կմնան սերտ շփման մեջ։ Միջազգային մյուս սուրերը դիտեք տեսաշարով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի հետ, անդրադառնալով Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակին։ Պուտինն ընդգծել է ՆԱՏՕ-ի անպատրաստ լինելը ադեկվատ արձագանքելու ռուսական կողմի մտահոգություններին։ Նա հայտնել է, որ Կիևը քրոնիկ սաբոտաժի է ենթարկում Մինսկի համաձայնությունները։ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ ամերիկյան զորքերի ուղարկումը Եվրոպա ապացույց է առ այն, որ Ռուսաստանն անհանգստանալու օբյեկտիվ պատճառ ունի։ Ըստ նրա, Միացյալ Նահանգները դեֆակտո շարունակում է սրել լարվածությունը Եվրոպայում։ Ավելի վաղ Պենտագոնը հայտարարել էր Եվրոպա հավելյալ ուժեր ուղարկելու մասին Ուկրաինայի շուրջ ճգնաժամի սրացման ֆոնին։ Բայդենը ծրագրում է մոտորերս 3000 զինվոր ուղարկել Արևելյան Եվրոպա ՆԱՏՕ-ի ուժերին աջակցելու համար։ Պենտագոնի մամուլի քարտուղարի խոսքով ներկայումս Գերմանիայում տեղակայված մոտ 1000 զինվորականներ կուղարկվեն Ռումինիա, քանի որ Ռուսաստանը մտադիր չէ նվազեցնել իր ռազմական ներկայությունը Ուկրաինայի հետ սահմանին։ Ռումինիայում 900 ամերիկացի զինվորական կա, նրանց պետք է միանան այն ուժերը, որոնք կուղարկի Ֆրանսիան։ Բացի այդ, Լեհաստանում և Գերմանիայում կտեղակայվեն 82-րդ օթադեսանտային դիվիզիայի 2000 զինծառայողներ, նրանցից 1700-ը կվերաբաշխվեն Լեհաստան։ Կանադայում շարունակվում են բեռնատարների վարորդների ցույցերը պարտադիր պատվաստման և կարանտինի դեմ։ Օտավայի ոստիկանապետը նախազգուշացրել է, որ ցույցերը ցրելու համար կարող է ներգրավել զինվորականությունը, սակայն սա կարող է լուրջ վտանգներ ունենալ, քանի որ ցուցարարները զինված են։ Իրավիճակը մի քանի օր է լարված է նաև Միացյալ Նահանգների հետ սահմանակից Քուտս քաղաքում։ Տասնյակ բեռնատարներ արգելափակել են Միացյալ Նահանգներ տանող գլխավոր մայրուղիներից մեկը։ Հայտիում երկարատև հորդառը տանձրևների հետևանքով համատարած ջրհեղեղներ են առաջացել, 3 մարդ մահացել է, հազարավոր տներ հեղեղվել են, մոտ 2500 ընտանիք տարհանվել է ջրհեղեղի գոտուց։ Հաղորդվում է, որ Հայտին տների վատ վիճակի պատճառով ենթակա է բնական աղետների, ջրածածկ տարածքները հաճախ պարունակում են խիտ բնակեցված և աղքատ համայնքներ։ Կորոնավիրուսով վարակման գրանցված դեպքերի թիվն աշխարհում փետրվարի 2-ի առավոտվա դրությամբ կազմել է 381.722.919. Վիրուսի տարածման սկզբից վեր մահացածների թիվը հասել է 5.688.006-ի։ COVID-19-ով վարակման ավելի քան 20 միլիոն դեպք գրանցած երկրների թվում են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Հնդկաստանը և Բրազիլիան։ Իսկ այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։
Հայաստանում փետրվարի 3-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 379266 դեպք, որից 343714-ը առողջացած, 8065-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 25944 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 9595 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 4388 նոր դեպք, առողջացել է 2359 քաղաքացի, արձանագրվել է մահվան 5 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,754,131-ի։ Այժմ ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք։